Ուղղակի չուզեցի առաջադրվել, քննարկում ունեցել եմ, այդքանը։ Չէ, ավելի կոնկրետ, բնականաբար պետք է տեղյակ պահեի և տեղյակ եմ պահել։ Ինչպես արձագանքեց։ Շատ նորմալ։ Պարոն Հակոբյան, տեսեք, ձեր Մի վայրկյան։ Որ ասում եք ուղղակի չուզեցինք։ Պատճառը, այսինքն ինչու չուզեցինք։ Ուղղակի, չէ, որևէ պատճառ չկա։ Ուղղակի մի քիչ դադար վերցնեմ ակտիվ քաղաքականությունով զբաղվելուց։ Դեռ չգիտեմ։ Չէ, քաղաքականությունից ներողություն, ներողություն։ Չէ, քաղաքականությունից դուրս չեմ գալիս, կլինեմ կուսակցական, կարծում եմ կմասնակցեմ կուսակցության նիստերին, ոչ այդքան ակտիվ, բայց այնուամենայնիվ կմասնակցեմ կուսակցության նիստերին, բայց շատ այսպես ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվի։ Պարոն Հակոբյան, տեսեք, ձեր գործընկերներից Քրիստինե Պողոսյանն ասում է, ուզում է վերադառնալ արվեստին, նկարչության, այսինքն իր նախկին մասնագիտությանը։ Հնարավո՞ր է ձեզ նորից տեսնենք հեռուստաէկրանին որպես դերասան։ Իսկ բիզնես կդնեք։ Չէ։ Նոր։ Ես հին բիզնես չունեմ, որ մի հատ էլ նոր բիզնես դնեմ։ Չէ, որ ասում եք նոր բիզնես կդնեք, չեմ կարծում, չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Բացառում եք, որ ձեզ դեսպան կուղարկեն։ Չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Չգիտեմ դեռ ինչով կզբաղվեմ, դեռ չեմ որոշել։ Դեսպանի պաշտոն ստանալ։ Նման քննարկում դեռևս այս պահի դրությամբ երբեք չի եղել, որ ես որևէ տեղ դեսպան նշանակվեմ։ Այդպիսի քննարկում առաջի անգամ եմ լսում ձեզնից։ Առաջարկում է կառավարություն գնալ, պարոն Հակոբյան։ Չեմ, չգիտեմ, չեմ այդպիսի քննարկում էլ չի եղել։ Ընդհանրապես հետագա իմ աշխատանքի հետ կապված քննարկում չի եղել։